շուտով երկու տարինա լրանում կունե։ Մի լուր ստանանք, մի բարի լուր։ Վերադարձը տեսնենք մեր երեխաներ, չէ՞ որ Աստված փրկիլա նրանց։ Աստու փարքով նրանք պիտի վերադառնան, բայց պետք է աշխատող ձեռք լինի, որ չէ գան, այդ երեխաները թշնամու ձեռքում են։ Պարս, տեսանյութը կա, ով ապրնել, ոնց են տարել, ուր են տարել։ Մենք անընդհատ տարբեր կառույցների ենք դիմել, լիքը կառույցների մոտ ենք եղել, բայց ոչ մեկ մեզ սպառիչ պատասխան չի տվել։ Մենք մինչև այսօր ոչ մի լուր ու տեղեկություն չունենք մեր տղաներից։ Կարծես բոլորը մոռացել են մեր տղաների մասին, մեր ընտանիքների մասին։ Մենք ունենք անհերքելի ապացույցներ, մենք ունենք տեսանյութեր, որը անգամ Ադրբեջանի լրատվական ալիքն է ցուցադրել, որտեղ շատ պարզ երևում են մեր տղաները։ Բայց անգամ այդ փաստը չի օգնում, որպեսզի մեր տղաների հարցով զբաղվեն, ոչ մի կառույց ոչինչ չի անում։ Ես հոկտեմբերին երկու տարի կլրանա, մենք ոչ մի հատ ինֆորմացիա չունենք մեր երեխեքից, ինչի համար տարավ, ինչի տարավ, տարավ ու հանձնեց, վերջում էլ հեռախոսը զանգաստացի, ապրանքը ոնց պայմանավորվել ենք, տեղ եմ հասցրել, խի մեր երեխեքը ապրանք էին, հավիճուտ էին, դու լցիր, լուս առավ ու տարար հանձնիր թշնամուն։ Մի կառույցից հաջորդ կառույցն են մեզ ուղարկում, սպասեք, բայց ինչին սպասենք, ինչին, մենք ունենք անհերքելի ապացույցներ, տղաները, որ գերեվարվել են, թե քայլող տեսանյութում տղաներին ոնց են քայլացնում, ձեռքները կապած, ազերի զինվորը նաև երևում է տեսանյութի մեջ, որ իրանցը ոնց է գերեվարել տղաներին և տանում է։ Սա երկրորդական է, Մակարյանի գործը, մեզ պետք է, որ մեր հա, մեզ պետք է, մեզ պետք է տղաները գան, տղաները, առաջինը տղաները թող, տղաներին բերեն, հետո նոր արդեն թողաստեն Մակարյանին, եթե մեղավորա, պատժեն օրենքի ամբողջ խստության։ Հիմա մեզ չի հետաքրքրում նրա դատվելը, չդատվելը, մեզ ամեն ինչ շատ հետաքրքրում է մեր բալաների վերադարձը։ Երեք տեսանյութ ունենք, Ազիզ ջան, ողջ է, մեր բալաները ողջ է, Աստված փրկելա նրանց, ուղղակի թող խիղճ ունենան, աշխատեն, մի ելք գտնեն։ Իսկ հիմա մենք չգիտենք ումը դիմենք, մեր հարցը պարզաբանելու, մեր տղաների ճակատագիրը որոշելու համար։ Սպասում ենք, բայց բավական է, էլ ոնց որ արդեն բաժակը լսվել է, մեր երեխաներ մեր օգնության կարիք ունեն, դո մեր ղեկավարության վերջապես արթնանան,